այս կոնվենցիայի վտանգները ավելի բացված մեկ միջազգային փաստաթղթի մեջ է ամրագրված։ Պատկերացնենք, որ այդ դասագրքերը, որոնք պատրաստում են կամ ուսումնական ձեռնարկներ, դա տարական դասարաններից է, ասենք առաջին դասարանից։ Այդ դեպքում ինչ չափորոշիչներ եւ ինչ ստանդարտներ են պահպանվելու, որի շուրջ կազմվելու այդ դասագրքերը, որոնք են այդ չափորոշիչները եւ ստանդարտները։ Այդ ստանդարտները պարզվում է կան, այդ ստանդարտները հաստատված են նաեւ օրինակ առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից, երեխաների իրավունքներով զբաղվող տարբեր միջազգային կառույցների կողմից։ Երբ որ մենք ցանոթանում ենք այդ ստանդարտներին, նորմալ մարդը եթե կարդա, թե 6 տարիքային խմբի բաժանված 0-ից 4, 4-ից 6, 6-ից 12, 12-ից 15 եւ 15-ից 18, այդ 6 տարիքային խմբերում ես վերցնեմ ավելի վաղ տարիքը, 0-ից 4, 4-ից 6 եւ 6-ից 9 տարեկան, երբ որ կարծում ենք, թե երեխաներին ինչ է տրվելու, ես շատ հակիրճ դրա մասին կասեմ, իդեպ այդ դեպքում իսկապես ահասարսուր տպավորությունը կերպարանք է մարդու մոտ առաջանում, առավել եւս որ 0-ից 4 տարեկան երեխան փաստորեն ինքը պետք է ուրախություն եւ հաճույքի զգացողություն ստանա իր մարմին հպվելից եւ վաղ հասակում մաստուրբացիայի հաճույքը ստանա, 0-ից 4 տարեկան ասեմ, 4-ից 6 տարեկան տարիքում իր սեռական օրգանների ուսումնասիրություն, մաստուրբացիա, սեքսուալ զգացողություններ, 6-ից 9 տարեկան սեքսի հետ ծանոթացում համացանցից եւ զանգվածային լրատվամիջոցներից, սեր եւ սիրահարվածություն 9-ից 12 տարեկանում առաջին սեռական փորձ։ Իդեպ ասեմ ձեզ, որ մեր քրեական օրենսգրքում մինչեւ 16 տարեկան սեռական ակտը, փորձը, դա քրեորեն պատժել է, այսինքն մեզ մոտ իջեցվում է սահմանը մինչեւ 12, այսինքն 12 տարեկան, այնինչ եվրոպական երկրներում, եվրամիացյան երկրներում դա այլևս որպես իրավունք ամրագրված է։ Սա է իրավիճակը, որպեսզի մեր մարդիկ հասկանան, քաղաքացիները, իրենք պետք է նվազագույնը, այնինչ մասին ես ասացի, ավելի ընդարձակ թարգմանված, շուտով մեր համախորները սա կթարգմանի եւ համացանցում կտարածեն, թող յուրաքանչյուրը ներառել նաեւ այն պատգամավորները, ովքեր որ կողմ են քվյարկել, թող իմանան, թե իրենց զավակներին կամ իրենց թոռներին վաղ հասակից ինչ է սպասվում, որ դրանից հետո նոր կարծում մարդիկ այլևս կարող են կեցված դրսևորել եւ շատ խիստ